Հովանավորությամբ եւ նախակաությամբ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին վեհապար Հայրաբեդին, Մեծիդանն Գիրիգիո Կաթողիկոսության Բիկֆայայի Տբրևանքի շրջապակի մեջ տեղի ունեցավ Տբրևանքի 82-րդ կրթական շրջանին Պագման հանդիսությունը եւ Բգայեգաներու Պաշխումը, ներկայությամբ միապան հայրերու, հրավիրյալներու, ծնողներու եւ բարեկամներու։ Գործադրվեցավ գեղարվեստական բացշաճ հայդակիրմը, որուն ընթացքին ընթերցումներ կատարվեցան Սուրբ Քիրկեն եւ Նարեկ Աղոտամադյանեն, ինչպես նաեւ ղեկավարությամբ Տորկոն Վարդապետ Դոնոյանի, Տբրևանքի երկչախումբը կատարեց տարբեր բանաստեղծությունները բաղկացած համատրումը, իսկ շրջանավարտներուն անունով Դաջադ Աբեղա Աշիկյան Գարտաց Ուղերձմը, որուն մեջ Նորոց Աբեղա հայրը, շնորհակալության եւ երախտագիտության խոսքեր ուղեց Արամ առաջին կաթողիկոսին, Տբրևանքին դեսչության եւ ուսուցչական գազմին, որոնք 8 տարիներու ընթացքին հսկեցին իրենց հոգեմտավոր դաստիարակության եւ գազմավորման հոլովույթին։ Կաթողիկոսության Տբրևանքին գրթական դարեկան դեղեկակիրը ներգրավեց դեսուց Զնարեկ Արքեպիսկոպոս Այլեմեզյան, որ համաբարձակ կերպով անդրադարձավ ուսումնական գրթական գործունեության, մասնավորապես թվելով դեսչական եւ ուսուցչական գազմերուն աշխատանքները Տբրևանքի ուսանողության եկեղեցական ազգային գրթական ընկերային Արորյան։ Սրբազան հայրը նաեւ ներգրավեց այս տարվան հունց կհանդիսացած 6 նորնձա ապեղաները, որոնք կմիանան Մեծիդան Անգլիգիո միապանության, զորացնելով անոր շարքերը։ Այս առիթով Սրբազան հայրը որդիական սիրո եւ երախտագիտության խոսք ուղեց նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին վեհապար Հայրաբեդին, ինչպես նաեւ Տբրևանքին գողքին կանգնած բոլոր բարերարներուն եւ հայորդիներուն, որոնք գկուրկուրան այս հաստատության վրա։ Նարեկ Արքեպիսկոպոս Այլեմեզյանը ապապեմ հրավիրեց վեհապար Հայրաբեդը, որպեսզի վկայականները հանձնե եւ իր հայրական պատգամը տա։ Արդարորեն Տբրևանքը սիրտը կգազմի Մեծիդան Անգլիգիո Կաթողիկոսության, անոր հոգևոր առաքելության ու ազգային ծառայության արյուն ճամփողը Տբրևանքն է, որ վերանորոգ հավատքով եւ դեսիլքով կշարունակե իր համազգային առաքելությունը, հայդարարեց վեհապար Հայրաբեդը, որ շեշտեց թե Տբրևանքին օժանդակել կնշանակե մասնակից դառնալ Մեծիդան Անգլիգիո Կաթողիկոսության առաքելության։ Նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին վեհապար Հայրաբեդը այս առիթով հադուկ կերպով հիշատակեց դերևդիգին Ալեկո եւ Անի Բեզիգյան ամոլը, որ զանազան առիթներով օգտակար հանդիսացած է ու գշարունակե հանդիսանալ Մեծիդան Անգլիգիո Կաթողիկոսության, ինչպես նաեւ հայկական տարբեր հաստատություններու եւ գարույցներու։ Բեզիգյան ամոլը քանի մը տարի առաջ հիմնեց Տբրևանքի հիմնադրամը 1,200,000 դոլարով եւ նույն ոգիով գշարունակե իր բարերարությունն ու ծառայությունը հերուլ ու սարսակները, նշեց վեհապար Հայրաբեդը։ Ապա իր խոսքը նորընձա 6 ապեղաներուն ուղելով Արամ առաջին կաթողիկոս ընդգծեց դիբար օրինակներ դառնալու հրամայականը եւ ասավ. Վայ այն մշակին, հոգևոր թե աշխարհական, որուն կյանքին մեջ փարոյական, հոգևոր եւ ազգային արժեքները չեն ճարակայտեր։ Վեհապար հոր պատկամին հաջորդեց ընդերճումը հայրապետական սրբադար գոնտագին ուված Ալեկո եւ Անի Բեզիգյաններու, ապա վեհապար հայրապետ ազգային բարերար ամոլը բարգեւադրեց Գիլիգյան իշխանի շքանշաններով։ Սրդի խոսք մարդասանեց Ալեկո Բեզիկյան, որ վեր առավ Մեծիդան Անգլիգիո Կաթողիկոսության առաքելություն եւ խոստացավ շարունակել իր զորակցությունը։ Դեղին է նշել, որ նախքան Տբրևանքի ամավերջի հանդեսը կատարվեցավ միապանական նոր շենքին հիմնարկելը, ցերամբ վեհապար Հայրաբեդին։